Naik mer tartmanich varthapetnerin mer tartmanich varthapetnere azgayin kartutyam dersum usanats martik ein voronk yekan yev iskapes hokhematavor mets hegapokutyun kataretsin nranq astvats asel ein hayrenater ein yev hayrena pashpan nranq samar mer hayreniki yurakanchur hatvatsa hayrenik er haskan Մենք արդեն սկսել ենք առնել հակահերոսներին կամ այլ հերոսներին։ Ես ձեզ ասեմ, որ այդ դասագրքերով բարեբախտաբար ՏԱԿԱՎԻՆ դպրոցներում դասավանդումը չի կազմակերպում, ինչի համար։ Որովհետև նախորդ տարի, այս տարի 7-րդ դասարանի դասագրքով է, 7-րդ դասարանից է սկսվում պատմության ուսուցումը։ Նախորդ տարի արդեն նույն թեմաները անցել են։ Իհարկե դա բացարձակապես չի նվազեցնում գտնանքը։ Հիմա ինչ պետք է անենք։ Իհարկե բարձրագույն հայտարարությունները այստեղ չէ, որ պետք է արվեն։ Ես չեմ էլ կարծում, որ ճիշտ է հիմա մենք բարձրագույնենք, թե ինչ է պետք է արվեն։ Անհրաժեշտ քայլերը մտածում են, կարվեն, ինչ որ անհրաժեշտ է կարվեն։ Բայց ես մի բան կարող եմ ասել, որ պետք է առաջին հերթին հանրության լայն շրջանակներին հասանելի դարձվի դրա վտանգները։ Կլինեն նրանք, ովքեր որ հասարակական մտքի վրա, հասարակության հանրության մտքի վրա ազդեցություն ունեն։ Առաջին հերթին ես կխնդրեի նաև մեր լրագրողները այս թեմային չափազանց ուշադիր լինեն, որպեսզի պարբերաբար այս թեմաները արձակեն։ Իհարկե լրագրողներից ես չեմ սպասում, որ իրենք պիտի փոխարինեն պրոցեսներին։ Պրոցեսները անշուշտ պիտի իրականացնեն։ Բայց լրագրողների առաքելությունը նաև պիտի լինի այն, որ հասանելի դարձնեն մարդկանց սրա վտանգները։ Այս մասին արտահայտվել են գրեթե աչքի ընդնող որևէ պատմաբան, որևէ մասնագետ չկա, որ իր մտահոգությունները այս առումով հասանելի չդարձնի։ Պիտի փորձենք հանրության լայն շրջանակներում համախորություն ձևավորել այս հարցի շուրջ և հանրային ճնշումների միջոցով հասկացնել համապատասխան նախարարությանը, որ պետք է ուղղակի փոփոխությունների գնալ այս կարևոր գործընթացի շրջանակը։ Այս պայմանությամբ այսքան է կարող եմ ասել, իսկ ուրիշ ինչ քայլեր կարելի է իրականացնել այս ուղղությամբ, իհարկե դասում ինքը հասկանում եք, որ ճիշտ չի լինի, որ այս մասին այսօր խոսենք։ Դպրոցներում իսկապես հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել, որովհետև շատ դասակներ, ուսուցիչներ ուրեմն ընդվզում են և որոշ մասը կամ մերժել է ընդհանրապես այս դասագիրքը, անցնում է ուժանդակ նյութերով, կամ պարզապես իսկապես կանգնած են լուրջ խնդրի առաջ։ Ձեզ ուզում եմ ավելյալ տեղեկացնել, որ բնորան հասարակական կազմակերպությունում օրեր առաջ ուրեմն մասնակցային դպրոցը, որը ստեղծել է այս դասագիրքը, նրա ղեկավարները հանդիպել են ծնողների հետ։ Եվ չի եղել որևէ մեկ ծնող, որը որ արտահայտել է դրական կարծիք։ Բայց ըստ նախարարի ծնողները չեն որոշում։ Սադա Մակարյան, Երևանի մեդիա, նաև նախարարությունը որոշ ժամանակ առաջ հայտարարություն տարածեց մանիպուլյացիոն, թե իբր գրքերը հետաքննել և քննարկման փուլում են, բայց մի քանի օր առաջ էլ ասուլիսի ժամանակ նշեց, որ հանդիպել են մասնագետների հետ, հավաքագրել են բոլոր խնդիրներն ու դիտողությունները, ցույց կտան հեղինակին, եթե հեղինակը համարի, որ դիտողությունները տեղին են, կվերանայեն գրքերը։ Կարող ենք մտածել, որ այս գործընթացը զուտ շեղել, ուշադրություն շեղելու նպատակով է արվում։ Դու կարծի մեջ արդեն բնութագրեց իսկը, իսկապես դա մանիպուլյացի վեց, անհեթեթություն, ուրեմն, տեսեք, հորիզոնի վրա ինչքան
իրենք իրենց վերապահումները արտահայտել են, որոնք յուրաքանչյուրը պատմության առանձին շրջանի մասնակետեր հեղինակություն է։ Եվ տեսեք թե ինչ են ասում, ասում որ կտանք հեղինակին, հեղինակը տեսնենք համաձայն է, թե համաձայն չէ, նոր կորոշենք, փոխենք թե չփոխենք, այսինքն հեղինակը ո՞ւմ ասում ծրտի վիճակ, այսինքն հեղինակը ծրտի վիճակի Աշոտ Մերկոյանի ասածը, կամ հեղինակը ծրտի վիճակի ուրարտագետի դիտարկումը, երբ որ ինքը բացարձակապես հաջորդի պատմության մասնակետեր չէ, իմ իմացածով համաշխարհային պատմության մասնակետ է, այսինքն անհետեցությունը ուր է ասել, հեղինակին մի բան եմ ունում, որ ինքը ուղղակի հետ քաշի դասակիցը, իրեն հարգող հեղինակ դարձնում, որ այդպես էլ պիտի վարվի, որովհետև այդ թեմայի մեջ խորացած մարդկանց գնահատումներից հետո իրեն ուրիշ բան չի մնում անելու։ Եվ ակնհայտ է, որ ձեր բնորոշումը արդեն ամբողջապես արտահայտում է այդ գործընթացի էությունը։ Դա մանիպուլյացիա է։ Ես մի փոքր լրացում անում եմ։ Բոլոր լրջանային պատմադարները, որ ես մասին ասում եմ, ասում են, որ իսկը հնարավոր ենթակա չի, հնարավոր չի խնդակել։ Եթե նույնիսկ որոշեն ասենք թե ծանոթագրություններով փորձել բացը լրացնել, այսինքն բացատրություններ, դեռ ծանոթագրությունները ավելի մեծ ծավալ կազմում են, քան դասագիրքը։ Այսինքն ոչ թե մենք ենք ասում, թե դասագիրքը կմբանության ենթակա չի, այլ միայն, ոչ միայն մենք, այլ պատմաբանները են ասում։ Եթե մի փոքրիկ լրացում եք ասել, նաև որ ես պատահաբար հանդիպել եմ մի սեմինարի ժամանակ, որ եկել էր իսկյուր սեմինարի, և ես իմացա ու իմ կերտերը այդ հրավիրեցի, և 5 րոպեով եկավից բոլ։ Եվ ես իրեն առաջարկեցի ներկայացնել իր դասագրքի որևիցե մի հատված, որ ինքը համարում է ամենաանխոցելի, և ինքը չկարողացա ներկայացնել որևիցե մի հատված, որովհետև ինչպես ուրիշները ասեցին արդեն, ես համոզված ասում եմ, եթե հիմա այդ կրկնում եմ, չկա մի պարբերություն, որը լինի ինքերի և անխոցերի։ Ես ինքս դասագրքի ծանոթացելու բավական զգալի մասով, և բոլոր պարբերությունների նկատմամբ ունեմ դիտողություններ։ Եվ ինքը հեղինակ է, ինձ իր վրա այդպես համբարձման մարդու տպավորություն չթողեց, ապես ներկայացավ, բայց ես հասկացա, որ իրենք առաջնորդում են հետևյալ սկզբունքով, ոչինչ չկա կադարյալ այս երկրի տակ, քանի որ ոչինչ չկա կադարյալ այս երկրի տակ, հետո բա մեր դասագիրքն էլ կադարյալ չէ, թեթև տարենք։ Երկրորդ կետ, ոչ է նախկին դասագրքերի ինչի ավելի լավն է, դարձյալ նախկինների հիշատակում և նախկին դասագրքերի հիշատակում, ուրեմն սա է ամբողջ իրենց մտածելակերպը։ Ոչինչ չկա կադարյալ, հիմա մեր դասագիրքն էլ կադարյալ չի, ծանր մի տարեք, հետև տարեք, ինչեր որ այսինքն սերունդը կփչանա, կարևոր չի, հետո այդ անդառնալի կդառնա սերունդի փչացածությունը, այլևս կհարմարվեք։ Հիմա վերադառնալով թե ինչ պետք է անենք, մենք չենք հարմարվել։ Միակ բանը, որ ինչ պետք է անենք, դա որ մենք չենք հարմարվել։ Ինչպես չհարմարվեցինք 70 տարի սովետական մտածելակերպին և Գաղափար Ավոսյանը, և ի վերջո ով հաղթեց, այդ կապը։ Լիլիթ Գասպարյան, 5-րդ տարիք, կոնկրետ մեկ ամիս առաջ ուղարկած ձեր նամակում նախարարություն, ինչ պահանջեք ձևակերպել։ Այն ինչ որ այսօր բարձրացնում ենք, դուրս բերել դասագիրքը իրավությունից, ձեռնամուխին է նոր դասագրքի պատրաստման գործընթացը։ Սիպասան, ես միայն հեղինակի հետ կանչելով դասագիրքը դուրս կգա ծրագրից, դա բավարարվում է։ Հեղինակի մասին չի խոսքը, ես ասում եմ հեղինակից նվազագույն պահանջը այն է, որ հեղինակին ինքը պետք է բարոյական պարտավորվածությունը զգա, այդպիսի հեղինակավոր անձանց իր քորոշումների պայմաններում ինքը հետքաշի դասագիրք է, եթե որոշակի մասնագիտական էթիկա դրսևորվի, կարծում եմ, որ այդպես պիտի վարվի։
Պատիարքը դա միայն հեղինակի հայեցողությանը չպետք է թողնի։ Դա կրթության նախարարության անպատասխան դիազոր մարմնի գործառույթն է։ Եվ որպես ու նման խնդիրներ կան, նման առարկություններ կան, ոչ թե պետք է վերկենալ այդ առարել, որ ինչ ուզում եք արեք, մենք միևնույնն է, մենք քաղաքական գիծը շարունակել ենք, այլ պետք է էլեմենտար հարկեր դրսևորել այդ մարդկանց նկատմամբ, էլեմենտար հարկեր դրսևորել իրականության նկատմամբ, և եթե ոչ դուս անեն, գոնե պատճառ չգնարկում է կազմակերպել, եթե դու ուզում ես իրականությունը իմանալ։ Ոչ թե բոլորին ասենք մի կացայի մեջ դնել և ասել, բոլորը ինչ-որ շահեր են սպասարկում, այրված են, որովհետև իրենց շահերը անտեսված են և այլն և այլն, այսինքն սա պրոբլեմները թաղելու ամենաուղիղ ճանապարհը։ Դու փոխանակքից խոսես, խոսում ես սարից ձորից, որտեղից ասես։ Իդեպ գրքի խմբագրման մասին խոսք գնաց, պարզվեց, որ հեղինակի կինն է հենց խմբագրողը և նաև նման խնդիր կա հասարակագիտության առարկայի հետ կապված, այսքան ընտանիքների պատմություն է սա։ Ես հիմա տպավորություն ունեմ, կասկած ունեմ, որ կարող ասպազիչներ իրենց օրագրոշ տղան լինի, այսին կասկածներ առաջանում են մոտոսերի, որովհետև շնդսված բան է, որը ես ինձ համար բացահայտում եմ, որ ամուսինը դրում է, կինը խմբագրում է, կարող է ընտանիքից ինչ-որ անդամների էլ ներգրաված լինեն։ Տեխնիկական սրբագրիչ ասենք լինի, որակրոշ տղան, որակրոշ տղում են բերեն ինչ-որ այլ գործ տան։ Հետո խոսեն պոլիցիայի դեմ պայքարի մասին։ Պատկերացրեք նման բան լինել նախկինների օրում։ Դե որպես երկինը դրսում չսպասի հրավիրելաններ, սա ծրեզ երկտեղ խմբակ։ Հա, ձեր ասորդներ ուրիշ ցենարներ էլ կարող են գործել։ Շատ լավ, եթե հարցություն ենք, շնորհակալություն բոլորին։ Շնորհակալություն բոլորին։